Արևելյան մարտարվեստների մեջ իր հատուկ տեղն ու նշանակությունն ունի թեքվանդոն։ Բառացիորեն թեքվանդոն նշանակում է ձեռքերի ու ոտքերի ճանապարհ։ Փիլիսոփայությունն է սատարել ու աջակցել, նշանակությունը ինքնապաշտպանություն։ Գյումրիում գործող թեքվանդոյի խումբը գլխավորում է մարզիչ Արա Խաչատրյանը։ Վերջինիս գնահատմամբ կարճ ժամանակում մարզիկները հասել են ակնառու հաջողությունների՝ Հայաստանի, Եվրոպայի և Անդրկովկասի չեմպիոններ և մրցանակակիրներ։ 2015 թվականին Հայաստանում կայացած թեքվանդոյի ձմեռային առաջնության ևս աչքի են ընկել Գյումրիի ֆեդերացիայի սաները։ Վերադարձան ձմեռային Հայաստանի ձմեռային առաջնությունից, որը մասնակցեց շատ քիչ, այս անգամ շատ քիչ, նույնիսկ ամբողջ ֆեդերացիան էր զարմացած, թե ինչի 11 մասնակից, ասեմ, նախ պայմանները, հետո ցուրտը երևի խանգարեց մեզ, դրա համար շատ քիչ էր այս անգամ։ 11 մասնակից, 11 հաջողություն, բայց այս անգամ առաջին տեղ ոսկին քիչ էր, երկու հոգի էին, այսպես էլ է լինում։ Պետական ոչ մի աջակցություն չունենք։ Նույնիսկ մի հատ ահազանգ, որ ապրեք, ճիշտ եք արել, կամ թեկուզ սխալ եք արել, այս բանով բերեք օգնենք, կամ խանգարենք, ոչ մի բան, արհամարհված վիճակ։ 11 մասնակից և 11 մեդալ Հայաստանի ձմեռային առաջնությունից։ Նման հաղթանակով վերադարձած գյումրեցի թեքվանդոյիստները մեծ ոգևորությամբ էին խոսում իրենց մարզաձևի մասին և ունեին տարբեր առաջնություններին մասնակցելու լուրջ ակնկալիքներ, իսկ թիմի մարզիչը համոզված է, որ յուրաքանչյուր մարզվողի լավ մարզավիճակը կարևոր է հետագայում առողջ սերունդ և լավ զինվոր ունենալու համար։ Այս մեր երիտասարդները վաղվա մեր սահմանը պահող զինվորներն են, իսկ մեր սահմանին ներկա պահին պետք են ձիգ, առողջ, ֆիզիկապես կոփված և ինչու չէ ձեռնամարտին հմուտ սահմանապահ զինվորներ, որպեսզի կարողանան թշնամուն դիմակայել։ Շատ գոհ ենք մրցաշարից և երբ որ գնաց ենք տալիս, շատ ուրախ եմ, առաջին տեղ եմ ընկել և հաղթանակով վերադարձել։ 6 տարեկանից սկսել եմ պարապել թեքվանդոյով, դարձել եմ Եվրազիայի, Կովկասի չեմպիոն, Հայաստանի բաց առաջնության չեմպիոն։ Բոլոր մարզարվեստներում է դժվար է հաղթելը, քանի որ մենք գործ ունենք նաև մեր պես սպորտսմենի հետ, բայց մենք ունենալով շատ լավ և շատ վաստակավոր մարզիչ, Հայաստանի Հանրապետությունում լավագույն մարզն ենք։ Ունեցել եմ բազում հաջողություններ, ամենաբարձր հաջողությունս եղել է ԽՍՀՄ-ի առաջնությունը, որտեղ գրավել եմ առաջին տեղը։ Լուսինե Պողոսյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։